Մենք տանն ենք, մեր հանգստության, ապահովության, սիրո ու ջերմության ամենաճիշտ կետում, որտեղ մեզ սպասում է միապսե անուշաբույր ապուր, ընտանեկան տաք սեղանի շուրջ, որտեղ դրսի աշխարհն այլևս կարևոր չէ, մենք կիսում ենք հացը, զրուցում ամենատարբեր թեմաների շուրջ, խաղաղվում, մաքրվում արտաքին աղմուկից ու լցվում շնորհակալությամբ։ Մեր տան դռները միշտ բաց են բոլորի առջև։ Սիրում ենք հյուրեր ընդունել, անել ամենը, որ ոչ ոք իրեն այստեղ օտար չզգա, որ բոլորը վայելեն մեր ջերմությունն ու սերը։ Սիրում ենք սեղան բացել ու նստել մեծ ու փոքրով, լսել իրար ուշադրությամբ ու մեծ հարգանքով, կիսել իրար հետ մեր ուրախ ու տխուր պահերը, օգնել միմյանց անշահախնդիր ու պարզ սրտով։ Սա մեր տունն է, օջախը, մեր օրանը, մեր մեծ ու անշահախնդիր սիրո բույնը, ամենաապահով, հյուրընկալ ու ջերմ տանիքը մեր գլխավերևում։ Օրանի տոնական սեղանն արդեն բացված է, մեր մեծ ընտանիքը սկսում է կամաց հավաքվել սեղանի շուրջ, ընտանեկան ջերմությունը, համերաշխությունը, միաբանությունը խորհրդանշող ավելի գեղեցիկ տեսարան, քան սա է պատկերացնել հնարավոր չէ։ Ես Արտակ Երիկյանն եմ, հեռուստալրագրող, Օրանի անչափ մեծ սրտով բարի ընտանիքից, այս երեկո այստեղ մեր ընտանիքն է բարեկամների և ընկերների հետ։ Այսօր մենք մի հրաշալի առիթ ունենք միմյանց շնորհավորելու, միմյանց շնորհակալություն ասելու և իրարով հպարտանալու։ Մեր Օրանը արդեն 25 տարեկան է, ինչի առիթով շնորհավորում եմ մեզ բոլորիս և մաղթում, որ մեր ձեռքերը և սրտերը միշտ բաց պահեն մեր օգնության կարիք ունեցող մարդկանց առաջ։ Good evening, ladies and gentlemen, friends and family of Oran. We are here to celebrate 25 years of Oran's history. I'm Victoria Aslanyan, CEO of Armas Winery and a proud member of Oran's family, having also served on its board of directors. In the last 25 years, Oran has served as a haven for the children and the elderly of economically deprived families, providing a hot daily meal, educational, social, psychological services, as well as vocational trainings in the centers of Yerevan and Vanadzor. However, Oran's assistance has extended beyond its walls, and it has helped thousands of people, young and old, with food, sleeping bags, winter coats and shoes, hygienic supplies, and much, much more. But perhaps Oran's greatest achievement is the service that it has provided, the love, the care to all those who have knocked on its doors. Today we are here to celebrate this milestone and thank all of you for being a part of Oran. Ես Արտարիս Բարյանն եմ, հեռուստամեկնաբան, Օրանի այս մեծ ընտանիքի անդամը։ Օրանը տուն է, բարես բուն իմաստով, իսկ տանցուխը, ծխացողն ու դուռը բացողը տան տերն է։ Նա ով դրել է հիմքը օջախի, ով տվել է շունչ պատերին և կյանք ու իմաստ հաղորդել դրանց։ 25 տարի առաջ Արմինե և Ռաֆի Հովանեսյանները դրեցին այս տան առաջին հիմնաքարը։ Եվ տարիների ընթացքում անմնացող սիրո նվիրման և հոգատարության շնորհիվ կառուցեցին իրենց մեր բոլորիս
Օրանի հույսի, ապահովության, սիրո, ջերմության ու կարեկցանքի տունը հազարավոր մարդկանց համար։ Այս պահին մենք հրավիրում տանտերին, մարդիկ և կապի հովանիսյաններին։ Բարի երեկո, սիրելի հյուրեր, բարի երեկո Օրանի ընտանիքի անդամներ և բարեկամներ։ Այսօր Օրանի տարեդարձն է, շատ յուրահատուկ օր և բարի գալուստ եմ մաղթում բոլորիդ։ Սրբազան հայր, արժանապատիվ քահանահայր, հոգևոր հայրեր, սիրելի հայրենակիցներ, Օրանի դեսպաններ և նվիրատուներ։ Լեո Ռիչարդի և Արենի հերթափող սերունդների առաջ մենք եկել ենք հաշվետվություն տալու համար, տոնակատարություն անելու համար, այս 25 տարվա համեստ ծառայության համար։ Արմենուհու նախաձեռնող շարժընթաց դինամիկ ղեկավարության ներքո իր գամավորներով, ուսուցիչներով, բարերարներով, շատերը ներկա և ամենակարևորը սալնիկներով իրենք սովորեցրել ենք, որ կարելի է սիրով, հոգատարությամբ, գամքով գերդել այնպիսի սերունդ, որ բերելու է այն Հայաստանը, որտեղ յուրաքանչյուր երեխա հավասար հնարավորություն ունի արժանապատիվ ներկա և այնպիսի ապագա, որը արժանի է թե իրեն, թե Հայաստանի։ Excellencies, Reverend Fathers, Archbishop, benefactors, volunteers, and friends of Oran. We come to you with this 25-year celebration and accounting for a mission that Armenia founded with the view of creating for Armenia in the most difficult of circumstances generations of love, of nourishment, and of pride in the future. A dignified day for every child in Armenia. And so, we welcome you tonight. We welcome you to Oran's dream. And we wish that with Arani and Leo Richard, we will deliver a generations that are good human beings and proud and powerful Armenians. Likewise. Օրանը զուտ օրանի պատերը չեն, օրանը տուն է, ջերմություն է, և այդ ամենը ստեղծել ենք մենք ձեր օգնությամբ։ Յուրաքանչյուրդ, որ այսօր հրավիրված եք այստեղ, 25 տարվա մեջ, ինչ որ ձևով առնչվել եք Օրանին հետ և մենք երախտապարտ ենք դրա համար։ Շնորհավոր ծնունդդ Օրան, լույսի և հույսի Օրան։
շնորհակալություն երեխաներ, շնորհակալություն Լուսինե Սահակյան Դաշնամուրի մոտ, իրենց ուսուցչուհին, եւ Նոբեն Էմիլյանը, որը թմբուկահարները Վանաձորի խումբն էին, Վանաձորի օրանից էին եկել։ Ինչպես ասեցինք, արդեն Ռաֆին եւ ես օրանը չէր կարող կայանալ, եթե չլինեին մեր շատ առանձնաձեռն նվիրատուները եւ մեր շատ նվիրված անցյալ եւ ներկա աշխատակիցները, սկսած Սուսաննա Մանուկյանից, որ առաջին օրվանից եղել ներդրող, եւ մեր կամավորները։ Խնդրեք մեր աշխատակիցներին վեր բացանան, ոտքի կանգնեք։ Ավելի վերևում են կարծեմ։ Մենք նաև շատ շնորհակալ ենք մեր տնօրենների խորհրդի անդամներին, շատ շնորհակալ ենք մեր հոգևոր հայրերին, նաև շնորհակալ ենք մեր հենասյուներին, որոնց դուք ավելի մտերիմ կծանոթանաք մի փոքր անց։ Շնորհակալ եմ բոլորից, դուք եք օրանը, դուք եք ստեղծել օրանը, այսպես հին ասած վարք կար Հայաստանում, երբ որ նոր տուն էին կառուցում, մի ձեռքով այսպես շաղ էին տալիս ցորենի հատիկները, որպեսզի տունը միշտ առատ հաց ունենա։ Ես եւ Ռաֆին ցանեցինք այդ հատիկները 25 տարի առաջ, բայց դուք էիք, որ ջրեցիք այդ ծիլերը, եւ այսօր մենք ունենք առատ օրան, եւ շնորհակալություն բոլորին։ Այսօր մեր երախտագիտության օրն է ձեզ, շնորհակալություն։ Մեր օրանում ցանքը, հունձը, ամեն բողբոջի ծաղկելը եղել է մեր հոգևոր հայրերի առաջնորդությամբ եւ նրանց աչքի առաջ։ 25 տարվա մեր պատմության ընթացքում միշտ մենք մեր կողքին զգացել ենք նրանց ներկայությունը, նրանց օրհնությունը։ Պարզապես հիշենք Տեր Գրիգորի եւ Տեր Շահերի մշտական աջակցությունը Երևանում, Լոռու մարզում Օրանին աջակից է եղել երջանկահիշատակ Սեպու Սրբազանը, լույս նրա հիշատակին, իսկ Բագրատ Սրբազանը ամենուր է լուսավորել մեր ճանապարհը։ Շնորհակալություն հայտնենք Բագրատ Սրբազանին իր հոգևոր առաջնորդության համար, իր ներկայության համար։ Շնորհակալություն նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի պատվիրակին վեհափառի օրհնությունը մեզ բերելու Տեր Մարկոսին։ Ծափահարենք մեր հոգևոր հայրերին, շնորհակալություն ձեր օրհնության եւ ձեր մշտական աջակցության համար։ Հատուկ ուզում եմ ողջունել նաև Արցախի մեր հայրենակիցներին, որոնք գտնվում են Դահլիճում, խնդրում եմ ջերմ ծափահարություններ։ Armina Jan, in your speech you specifically mentioned the pillars of Oran. Indeed, there are people without whose invaluable support Oran simply could not have done the amazing work it has achieved in the past 25 years. And one of those pillars is Mr. Krikorian. Without his financial investment and personal dedication, and that of his beloved wife, Anna, Oran simply would not have been able to spread its wings so wide. Mr. Krikorian is not only the largest donor, but he is also a man who has spent hours and hours doing the daily tasks of Oran. He is currently a board member and financial director of Oran Armenia and Oran USA. Before inviting Mr. Krikorian to the stage, please, let's watch the short video. Thank you, because you took that little organization of Oran that Rafi and I started 10 years ago, and you turned it into a very successful organization, a model organization that we can all be proud of. Thank you. Thank you, Melanie.
about is its credibility and transparency. Every year we hear Mr. Krikor Krikorian, the principal donor and financial advisor to Oran, give us the detailed report on where our money is going. Krikor, please can you come up? Okay, my wife and I have been very blessed in life. We invite Mr. Krikorian to the stage to receive the Oran Hero Award. One, two, three. Can you all hear me at the back? How do you turn this up a bit? Okay, right. In fact, I was just horrified to see I'm in the same suit as I did 25 years ago. Right, so what a beautiful venue. It's going to be a hard act to follow, but I'm going to turn the clock back to 1983. And that's when my grandmother was on her deathbed, and she said, Krikor, I lost all, as you know, I lost all my first family through the genocide. And now, she said, if you ever make any money, don't forget the children and elderly in Armenia. Boy, I thought. You know, at the age of 18 years old, whatever it was, you know, she doesn't know anything, does she really? You know, it happens, that's just tough life, etc. But I was very, very fond of her. And the day actually did arrive in the year 2000, so 25 years ago, where that her message came clear as we floated on the main, sold the company on the main stock market into the year 2000. So I'm going to turn the clock forwards now to where we stand today. So one of the things that I had an ambition for was actually, you know, taking all the things that I learned professionally and help a charity in Armenia. And my wife and I decided that we wanted to get involved with an embryo charity that had already been set up, but actually that needed a lot of nurturing and some financial help, obviously. So we flushed her out. We spent 1 year beating the bushes, as they say, and eventually we tracked her down with some good references, I may add. Then we asked her to come and join us for dinner, and I remember saying, look, we'd like to be one of the members of the family. We've done our research and we'd like to, you know, help you grow the charity. So one of the things that I remember was we had 350, I think, beggars in the streets. I said to Harmony, we need to get these, you know, off the streets. There were beautiful girls, 8-year-old girls selling flowers from one hotel to the other. There were breadwinners at that stage, and we wanted to turn them into breadwinners in the future when they were older and give them a path of recovery.
Okay, so we, as you're probably aware, we've got two centers, one in Vanadzor and one in Yerevan, about the same size, 150 in each, and they're both running full. We also have, so we have 150,000, as I said, sorry, in each center, and we have 60 elderly out of that lot. The financials, actually, so what we've got is also, we run the centers with a staff, full-time staff of, I think it's 13, 26 part-time, and let me get this right, 24 volunteers. And all the volunteers are honorary, they don't get paid or anything. And one person I'd like to point out is Sayat Barsegyan, because he has another 15 volunteers in Los Angeles, sorting out next year's gala. And I'm proud to say, thank you, Sayat. He actually, last year in October, we raised $400,000 net as a result of that one single venue. Thank you, Sayat. Our operating costs, everything is on the website, by the way, so, we're very transparent in what we do and whether the financials or whatever. Our operating costs are $340,000. That was for last year, 2004. This year's budget, we've increased it to $450,000 because of the uncertainty in the world situation today. Inflation, the world is in a turmoil, as you know, from the Middle East to the Ukraine war, etc. So, as far as where that money goes, 14% is admin and also fundraising. So these are actually people that pay particular attention to, because this money that you all donate, well, does 15% of it or 14% goes to the running costs of the two centers. So you're left with 86% that goes directly to the children and the elderly. It's the operating cost. And we're very proud that we've hit these figures because they're not easy to hit. As far as benefactors, we've been blessed. We've got 32 benefactors who donate more than $5,000 a year, year in, year out, and that's $350,000 worth that comes in. It hasn't been plain sailing along the way because we got hit by COVID, as you all remember, and COVID the biggest concern was we wouldn't have enough money to be able to maintain our elderly, to be able to pay our teachers, because our teachers and staff were actually breadwinners for their families. And we put out an appeal, and the response we got not only from our own donors, but actually from new donors who were coming out of the woodwork to support us. And then we had people doing marathons, one brain surgeon who'd be nameless, but I think he raised something like 20,000 and donated all that to Oran. So, and on top of all that, we've had the Artsakh situation, where today we helped about 28,000 people from food, from lodging, from blankets, sleeping bags, tents, etc., etc. So thank you very much for your support, and Հիմա
Հիմա ցանկանում եմ ներկայացնել մի հրաշալի անձնավորությանը, մարդ, ով Հայաստանում ներդրել եւ իրականություն է դարձրել կորպորատիվ սոցիալական պատասխանատվության հայեցակարգը։ Մարդ, ում մենք բոլորս ճանաչում ենք ողջ Հայաստանով իր բարեգործությունների շնորհիվ։ Հայաստանի ամեն գյուղում ճանաչում են նրան, Հայաստանի ամեն գյուղ նա ճանաչում է իր մարդկանցով եւ նրանց հոգսերով։ Եվ այդ մարդը Օրանի մեր մեծ ընտանիքից է, նրան մեր ընտանիքում համարում ենք ընտանիքի հենասյուն։ Մինչև բեմ կհրավիրեմ հարգարժան պարոն Ռալֆ Յիրիկյանին, դիտենք մի կարճ տեսանյութ։ Ճիշտ բան են անում ու մենք հավատում ենք իրենց առաքելությամբ, ասում ենք իրենց բրավո։ Ինչպես ես պիտի փորձեմ ամեն սիրտս տնեմ այսօր, պիտի խնդրեմ դուք ձեր սիրտը տնեք այսօր ու ձեր ձեռքը երկարեք մեր երեխաներին, and like I will put my heart and invest with my heart today, I would like to request you to do the same and put your heart and invest with your heart. Երևի մարտիշտամիած արժանանալի գործությամբ հարավել սկեզում խորթույն սուպորտույն արժանային միշտ արժանանալիս Եթե մարդ երջանիկ է իսկական, ուրեմն ինքը ամեն ինչ անում է, որ իր երեխաները երջանիկ լինեն ու երջանիկ մեծանան։ Ու դա է ազգի ու ժողովրդի հույսը։ Եվ այստեղ է, որ Օրանի առաքելությունը համընկնում է այս խաղապարներ, ամեն ինչ անում է Օրանը, որ մենք հույս ունենանք երջանիկ երեխաներ։ Շնորհակալություն Ռալֆ Յիրիկյանին իր բարեգործությամբ, առատաձեռնությամբ շատ երեխաների երջանկացնելու համար, բուրըն ծափերի ներքո բեմ եմ հրավիրում Ռալֆ Յիրիկյանին ստանալու Օրանի հենասյուն պարգևը։ Բարի երեկո բոլորին, գիտեք ժամանակին տարիներ առաջ, երբ իմ ճանապարհը սկսեց Օրանի հետ, շատերը հարցնում էին ինչու Օրանում, ինչ կա Օրանում, ինչի համար ճակատավորված գտել ես Օրանին։ Ու ես հարցնում էի, պատասխանում էի, բայց հարցով։ Կարող եք ինձ ցույց տալ մի կազմակերպություն, որ ունի վեհ առաքելություն, որ աշխատում է թափանցիկորեն, որ սրտացավորեն մոդելում է այն գաղափարին, որ ուզում է երեխաներին հավաքել փողոցից եւ իրենց դաստիարակի եւ ճիշտ կյանքի ճանապարհը ցույց տա, ու դա անում է անվերապահորեն, ամենամաքուր ու որակային ձևով։ Եթե կա, ես կմոռանամ Օրանը, եթե չկա, արդեն լռություն է տիրում։ Եվ դրա համար ես շատ դուրս եկավ Օրանի գաղափարախոսությունը, շատ դուրս եկավ Օրանի գործունեությունը, եւ մարդ կյանքում անդարբեր չպետք է գտնվի, եւ որ տեսնում է ու գտնում է ու կարողանում է ցերկ մեկնի, որ օգնի այնպիսի վեհ գաղափար, այնպիսի վեհ առաքելություն, որ Օրանը առաջադանում, ինքը պետք է դա անի։ Եվ չպետք է երբ մտքի, որովհետև եւ որ միանում է այնպիսի առաքելության, ինչպես Օրանն է իրականացնում, ինքն ալ իր մեջ այնքան լավ է զգում,
որ մարդկության բարի կողմն է ընտրած դառնում ոչ թե չար կողմը, եւ մենք բոլորս գիտենք այսօր աշխարհը ինչքան չարը տարածված է եւ ինչքան չարը փորձում է դիրի բարության վրա։ Եվ դրա համար Օրանը անկասկած այսօր տոնում է իր 25-րդ ամյակը, դեռ կտոնի 50-րդ ամյակը եւ կշարունակե եւ ես կասեմ Երանի Հայաստանում ունենայինք Օրանի նման մի քանի կազմակերպություն, ես ավելի կան վստահ եմ, որ մեր հասարակությունում երեխաների դաստիարակությունը այլ ուրիշ հարթակի վրա կլիներ։ On another note, in English, I've been requested to speak bilingual. In the past, when I joined Oran because I believed in their mission. And many times I used to be challenged by people asking me, why Oran? What's the secret of you joining or supporting Oran? What's in it for you? And I used to answer by raising a question. If you can show me, or please do show me, an organization that has an ideal or a supreme mission, that works transparently, that delivers quality output per se. And there used to be a silence. Nobody was able to answer because nobody was able to say there's an alternative to that. And I really wish, until today, I really wish if there has been, or if we could have organizations like Oran in Armenia, because I'm sure if we would have had similar organizations, the education of the children, the education of the youth would have been taken to a different higher level, and the status of our community would have been on a different higher level, on a higher elevated level. This is why the mission of Oran is so important. What Oran is doing is so important, and I really wish Oran all the best. Happy birthday, happy 25th birthday, but I'm sure Oran will celebrate its 50th, and Oran is a project to continue. It's not a project that will stop after a certain period of time. And I'm sure there will always be people believing in the good that will be standing next to Oran and supporting Oran, so Oran will continue achieving and moving forward, because what they're doing is really supreme, is really something that our country needs, our community needs, our families needs. Thank you. Շնորհակալություն, պարոն Յուրիկյան։ Մարդը մարդով է մարդ։ Մեկ ուրիշին օգնելը, սատար կանգնելը, նեղության պահին ձեռք մեկնելը մարդու մեջ Աստծո ներկայության ամենավառ վկայություններից է։ Օրանը ուժեղ է, իր կողքին ամուր հենասյան պես կանգնած մարդկանցով, եւ այդ ուժը փորձում է տալ նրանց, ովքեր ամենաշատ ունեն դրա կարիքը։ Օրան մեծ ընտանիքում երեխա թե տարեց գտնում է այն, ինչ իրեն պակասում է այս կյանքում։ Մեկը ընտանեկան ջերմության հետևից է գալիս մեզ մոտ, մյուսը տաք կերակուրի, մեկ ուրիշը կրթության կամ աշխատանքի։ Երբ խոսքը մարդուն օգնելու մասին է, Օրանում անհնար ոչինչ չկա։ Մեր դռները եւ սրտերը միշտ բաց են նրանց առաջ, ովքեր օգնության կարիք ունեն։ Այդպես մենք իմաստավորում ենք եւ մեր կյանքը եւ այն մարդկանց կյանքը, որոնք ունեն մեր օգնության կարիքը, իմաստավորում ենք բոլորիս կյանքը։ Կյանք, որն ինչպես Բրոդսկին էր ասում, կարճատև է ու տխուր, եւ առհասարակ նկատել եք ինչով է այն ավարտվում։ Օրանը աջակցություն է ստանում անհատներից եւ կազմակերպություններից ողջ աշխարհով մեկ, եւ այդ նվիրալներից մեկը շվեդական կամուրջ դեպի Հայաստան Bridge to Armenia կազմակերպությունը, որը հիմնադրել է մեր հայրենակից Գրեգ Դինգիզյանը։ Այս բեմ եւ ջեմ ծափահարությունների ներքո սեղանի շուրջ են հրավիրում կազմակերպության գործադիր տնօրեն Աբրահամ Դինգիզյանին։ Խնդրեմ։
Good evening, friends. Good evening, family. Mrs. Armina and Mr. Rafi, and all present. We at Bridge to Armenia Foundation are truly happy and privileged to work with Oran since 2022. Together, we have collaborated in many productive projects. We jointly tried to ease the grieving of needy and insecure families. Sadly, after the deportation of our compatriots from Artsakh to Armenia proper, we focused purposely on those families and their children, providing them with warm clothing, food baskets, and other essential necessities. Even more, initiated a psychological support program for them to help them with their integration process. Additionally, we have also funded few other projects, such as the apprenticeship program overseen by Oran, which helped tens of young men and women to obtain jobs and have the opportunity of considerable, respectful income. We have chosen Oran to be our partner in Armenia because of their ethical workmanship, transparency, and their commitment to result-oriented projects. Here, I would like to mention Oran's professional staff. For sure, mutually, we believe we have achieved plenty. The countless success stories of Oran are the actual calling and the authentic image of Oran's presence in Armenia. Bridge to Armenia Foundation, as one of Oran's family members, is glad and proud to share one of those success stories with you all, the story of Sarkis. Please let us watch the relative video film. Thank you all for your attention. Ես Սարգիս Նիկողոսյանն եմ, 29 տարեկան, մասնագիտությամբ շեֆ խոհարար։ Լինելով շեֆ խոհարար, նաև ռեստորատոր եմ, զբաղվում եմ օրինակ ռեստորանների բացելով, թողարկելով, մենյու տալով, անձնակազմ տալով։ Շատ մեծ անձնակազմս, շատ մեծ, մի քանի մասնաճյուղեր ունենք, ամեն տարածքում 50-ից ավել աշխատակիցներ ունենք ու այդ տարածքները 7-ն, 8-ն ու ավելի շատ են։ Հիմա առաջինը տալիս եք այս մանուշեղագույն աղցանը, ֆիլե բուրգեր, մեքսիկական բոլոր։ Մի հատ է pesto fettuccine։ Լոլիկա, տանձա, ծովախեցգետներով կարանք մի քանի փոփոխություն անենք, այդտեղ ոնց որ առաջի դասարանը։ Օրանի մասին իմացել եմ, առաջինի իմ ընկերս էլ հաճախում, 22 տարի առաջ, ոնց որ մի վայրին է, որտեղ շատ երեխաներ կան և տարբեր տեսակի դասընթաց, ուսուցումներ, մասնագիտություններ, շատ հետաքրքիր ծրագրեր, սկսեցի սիրել գիտելիքը, սկսեցի սիրել ուսուցումը, կրթությունը, որը որ արդեն տեսա Օրանի ներսում, Օրանի պատերի մեջ։ Եթե Օրանի փուլը չլիներ իմ կյանքում, շատ հնարավոր է ես այս մարդը չլինեի։ Հիմա նոր եմ հասկանում, որ ինչքան կյանքում ջանք ա ներդրած այդ պատերի վրա ու այդ ջանքից ու ներդրումից բխող արդեն կամ պտուղներ, որ ինձ թվում է հետագայում էլի պետք է օգուտ տան այդ պատերին։ Ունեմ նպատակ, որ ես էլ օգնեմ մարդկանց, ինչքան որ կարամ, այդ պտուղը իմ մեջ Օրանից դրվել է, որ ուղղակի պետք չէ սպառել դա, այլ հակառակը պետք է սերմանել եւ այդ սերմն էլ տարածել, այս մի հատ որ սեղաններ ջնջելունի եւ ջնջելունի։
ուզում եմ Օրանից շատ լինի, այսպես։ Կարող լինի ամեն տեղ, եթե իհարկե այդ հնարավորությունները ունենք։ Քանի որ Օրանի 25-ամյակն է, ուղղակի կարող եմ ասել շնորհակալություն մենակ, որովհետև ուրիշ բան չեմ գտնում, որ կարող եմ ավելացնել։ Ես ցանկանում եմ ընդգծել, որ հյուրասիրությունը, որը տեղի կունենա ծրագրի ավարտին, պատրաստել են Սարգիսը եւ նրա նախկին ուսուցչուհի Մետաքսիա Թադևոսյանը, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, Օրանի երեխաները շատ տաղանդավոր են, շատ սիրուն նկարում են, քանդակներ ստեղծում, նաև երգում։ Նրանց մեջ կան շատերը, որ այդ մասին մինչև Օրան գալը անգամ չգիտեին։ Օրան ստեղծարար ընտանիքում մենք միշտ նոր տաղանդներ ենք հայտնաբերում եւ հիմա ինքներդ էլ կհամոզվեք լսելով Օրանի փոքրիկների երգչախմբին նրանց կատարմամբ հիմա կհնչի Օրանի հիմնը։ Սիրով բեմ եմ հրավիրում Օրանի երգչախմբին։ Հիմնի երաժշտության հեղինակը Հռիփսիմե Խրիմյանն է, խոսքերի հեղինակը Օրանի նախկին ուսուցիչ Աստրիկ Հովանիսյանը։ Օրան ընտանիքի անդամը հիմնադրումից ի վեր եւ տարիների ընթացքում տեսել եմ
թե Օրանն ինչպես է ավելի լայն բացում իր թևերը եւ իր գիրկն առնում ավելի ու ավելի շատ մարդկանց։ Եվ այսօր ինձ համար մեծ պատիվ է ներկայացնել երկու մարդկանց, ովքեր իրենց ընտանիքների հետ միասին մշտապես աջակցել են Օրանի առաքելությանը, հիմնադրումից սկսած։ Եվ այսպես, եկեք բարձր ծափողջուններով դիմավորենք Շանթ Պետրոսյանին եւ Սյուզան Յակոբյան-Քլայնին։ Համեցեք։ Դուք այստեղ եկեք, համեցեք։ Շանթ, եթե չեմ սխալվում, ձեր ընտանիքը, պապիկը եւ տատիկը, Հակոբ եւ Մինա Շիրվանյանները եւ ծնողները Վահիկ եւ Ալիս Պետրոսյանները աջակցում են Օրանին հիմնադրման առաջին իսկ օրվանից, չէ՞։ Այո, ես պատիվով կանգնում եմ այստեղ իմ ընտանիքի ներկայացուցիչ, առաջի օրվանից միշտ ուրախ էին, որտեղ շատ էին հարգում Հովհաննեսյաններին եւ հատուկ Արմինեի սիրտը եւ հոգին, մեզի միշտ ջերմություն էինք զգում եւ երբ որ լսեցինք Օրանի մասին, միշտ այնտեղ ենք եւ միշտ մաման դեռ այսօր շարունակում է հարևաններից եւ բարեկամներից իրեր հավաքել եւ ուղարկել եւ եթե ինքը գալիս է մի հատ ավելորդ ճամփրուկ միշտ Օրանի համար է գալիս։ Շնորհակալություն։ Եթե չեմ սխալվում, դուք նաև ֆիլմ եք նկարահանել, չէ՞, Օրանի ստեղծման ժամանակ, դեռ 25 տարի առաջ։ Մոտ, այո, 2002-ին աշխատում էի Pars Media-ում եւ այդ ժամանակ փորձում էինք ճարենք հետաքրքիր եւ կարեւոր պատմություններ ասելու եւ Արմինեի օգնությամբ մենք սկսանք փոքր documentary film եւ այդրանից հետո ամերիկյան եւ անգլիական դեսպանուն մեզի ընդունեց աշխատանքի համար եւ հիմա Pars Media-ն էլ հաջողություն է ստացել, դա սկսավ մեր ուզած պատմությունը Օրանի մասին 2022-ին էր դա։ Ուրեմն մենք բարձր ծափահարում ենք ձեզ եւ իհարկե ձեր ողջ ընտանիքին։ Շնորհակալություն։ Dear Susan, the Mughal and the Yakubian families whom you represent tonight have played a significant role in the life of Oran and still do. You yourself have been a member of the board of the directors of Oran and throughout the years. And now, standing here 25 years later and think back, what are your thoughts? Well, I was here on the first day when Oran started in a little room, 16 children and their mothers, children dressed in their best. Some of them even borrowed shoes to be able to come for that day. And now Oran has grown from that one room into these two beautiful buildings, Yerevan and Vanazor, and has taken in many children. And it's really heartwarming for me to see how those children have grown under the love, the warmth, and the stability that Oran provided for them. They've become great professionals, as you saw with Sarkis, loving parents, and respectable members of the community. And I really feel honored to be part of the Oran family. We are honored too. Thank you very, very much. Thank you. Եվ հիմա ես ուզում եմ մեր սիրելի հյուրերին հրավիրել իրենց տեղը զբաղեցնել այս պատվավոր եւ տոնական սեղանի շուրջ, իսկ ձեզ առաջարկում եմ դիտենք մի ֆիլմ Տիկին Այդայի մասին։ Այդա տատիկը վաղուց արդեն Օրանի անդամ է եւ նրա համար Օրանը դարձել է երկրորդ տուն եւ ընտանիք։ Ես Այդա Նացականյանն եմ։ Ծնվել եմ Կիրովականում 39 թվի։ Երգեր սկսել եմ հենց այնտեղից։ Ավարտելուց հետո 2 տարի աշխատեցի երաժշտական դպրոցում, հետո քանի որ ես մի քիչ աշխույժ էի, ճիշտն ասած, այնտեղից ինձ կանչեցին Չարբախում աշխատանքի։ Ես քեզ համար գուցե ոչինչ,
իմացա, որ ինչ-որ ճաշարան են բացել, ես եկա, որ ընդգրկվեմ Օրանի ճաշարանում 19 տարի առաջ։ How are you? Մենք ունեինք այստեղ երգչախումբ, շատ ուրախ էր անցնում, ոնց որ մեր երկրորդ տունն էր։ Միջոցառումներ երբ որ լինում էին, մենք երեխաների հետ էինք միջոցառմանը մասնակցում, իրար հետ երգում էինք երգեր, որոնք համնանք էին երգում համենք, բայց ցավոք չեմ կարողանում հիշել հիմա ինչ երգեր ենք երգել, happy, չգիտեմ ինչ։ Իհարկե հիմա չկան որոշ մարդիկ, 2, 3, 4, 5, 6 հոգի մահացել են արդեն այդ երգչախմբից մեր։ Շատ լավ կլինի, որ երգչախումբը վերականգնվի։ Ես կերազեի մի քիչ ավելի երկար ապրեի, թեկուզ մինչև 92-93 տարեկան, որտեղ ես դեռ, ես չգիտեմ, ես չեմ կարողանում կտրվել էլի Օրանից, անկախ ինձնից վազում եմ, որովհետև ընդեղ ինձ սպասողներ կան։ Հաջորդ 25 տարիների համար ես կցանկանամ էլ ավելի բարելավու երեխաները խաղաղության մեջ ապրեն, որ Օրան ավելի կարողանա նրանց օգնել, օժանդակել։ Ես էլ միշտ գրավում կա, եթե կապրեմ իհարկե։ Այդար տատիկ ուր ես։ Այդար տատիկ ես քեզ խոսք եմ տալիս, որ երգչախումբը մենք շատ շուտով կվերականգնենք։ Զբոսաշրջության ոլորտը։ Օրան ընտանիքի անդամ լինելը մեծ պատիվ է ինձ համար։ Օրանի կողքին եղել եմ հենց սկզբից եւ հիմա այստեղ ուզում եմ հրավիրել մի ընտանիքի, որն Օրանի հետ է բառացիորեն առաջին իսկ օրվանից, նվերներ բերելով առաջին 16 երեխաներին։ Ներկայացնում եմ, սիրով այստեղ եմ հրավիրում վերապատվելի Լևոն եւ իր դուստր Նայերի Բարդակչյաններին։ Վերապատվելի Բարդակչյան, դուք Օրանի առաջին այցելուն եւ նվիրատուն էիք։ Ինչպես եւ ինչու ընտրեցիք Օրանը։ Նախ ընտրեցինք, որովհետեւ ղեկավարը Արմինեին ես 40 տարիներ առաջ, նախ 25-ն ավելի հին ծանոթություն ունեի, երբ Ամերիկայի մեջ նույն հոգացությունը ուներ ոչ թե որբերին կարիքավորներում, ապա մարդկանց եւ ինքը Հայաստանին դեղափոխված հայերուն Ամերիկայի մեջ իր նույն զոհաբերդուն նվիրումն էր անում։ Ես այնադեն
Ավետարանական գազագերության խորհրդի նախագահն է եւ գամավոր ծևով Արմինեն գալիս էր ծառայում էր այդ ուրեմն այդ առաջին պատճառն է երկրորդ որտեղ օրանը անում է Աստծո գործը որփին եւ որփեվայրին դերը Աստված է եւ նույն առաքելությունն է անում անենք որ Աստվածային գործ են անում մենք միանում ենք քաչալերում ենք որտեղ իրենք ծառայության Աստված փառավորվում է այդ երկրորդ պատճառն է երրորդ որ մեր գազագերության մաս գազմես գախյալ է գազագերության ղեկավարությունն այս բարակային ոչ թե միան Արմինեն երդասարդ է այսօր, բայց այնատեն 40 տարի ավելի երդասարդ էր և այնատեն հիշում եմ Արմինե ծառայությունը և Աստապարք եմ դարիս կու ծառայությունը այնատեմ ամբեր հասարակությանը մար Լոս Անջելեսի ուրեմն ամուսինը դեր և դիկին այս ծառայությունը միասնապար էին անում եթե մենք այսօր խոսում ենք գարիքավորներում որ Աստծո խոսքը գսե որփին և որփեվայրին դեր Աստված է և օրնա այդ առաքելությունն անում բայց նույն այդ հայրենասիրական գործը ես հիշում եմ շատ լավ 80-ական թվականներում իր ամուսինը Ռաֆի Հովհաննեսյանը ամբողջ սփյուռքը Արցախը Հայաստանը քարտեզին վրա բերած էր ամերիկահայության եւ ամերիկացիներուն գիտակցությունը դարգավին անկախությունը չկար Սումգայիթի չարտերներ Ռաֆին դպրոց երտալով ագանադեսնեի դե ամեն դպրոցում մեջ Հայաստանը սպիրտի հայացքը դեպի Հայաստան էր դարձնում եւ հետեւաբար այսօր իշխանապողություններ եղան Ռաֆին դես նաեւ միասին Ամերիկայեն եկանք 91 թվականի մեր ընտանիքով փոխադրվեցինք այստեղը ադալուրիչ պատճառներ էր որ իրար հետ նույն առաքելությունն են անում եւ տեսնում ենք շարունակականության մեջ որ իրենք չեն փոխվում այս Հովհաննեսյան ընտանիքը իշխանությունները փոխվում են ղեկավարներ քալիսկնում են բայց բոլորս ալ տեսած էին Ռաֆիին քաղաքական առաջնորդության ընթացքին իրեն Հայաստան որոս ասում են ախրանան իրենց զինավիցները հաշմանդամներն էին իրենց ցերկը պարսլացնող այդ աբացույցն էր իրենց սերը Հայաստանի և մարդության նկատմամբ I will say just a couple of words in English as well why we support this organization because Armina when she was much younger she was beautiful she's beautiful today and was more beautiful when she was 4 years younger we worked together I was the chairperson of an organization in Hollywood and she was volunteering even that time to help to get adapted the Armenians from Armenia to get adapted to the American way of life so she volunteered and secondly her husband also did the same thing and mainly their calling it's God-given calling to look after the needy and the orphans and I am with them because doing God's work and they are transparent in those all the time that they haven't changed with their calling, devotion and all the helping the needy. So that's another reason. Իրենց նվիրումը իրենց գոչումին ամփոփող է հասարակության համար։ Շնորհակալ եմ։ Mary, you have volunteered for Oran and have invited the children to many cultural events. Why is Oran so dear to your heart? Thank you, Sadajan. Good evening. I was requested to speak in English, and it's very interesting. Me and my father had not spoken about our speeches, but many of the items were overlapped, very interestingly. Mother Teresa once said, not all of us can do great things, but we can do small things with great love. For a quarter of a century, Oran has been doing just that, small things with great love, over and over again, feeding the hungry, educating the children, clothing the poor, and honoring the elderly with dignity and compassion. But the work done here is not merely humanitarian. It is deeply meaningful in God's eyes. Jesus says, truly I tell you, whatever you do to the least of these brothers and sisters of mine, you do it to me.
In every warm meal, every math lesson, every winter coat, there is a sacred echo of that divine calling. You're not just changing lives, you're glorifying God through love and action. To the tireless staff, the devoted volunteers, and the generous supporters all here today, you are the hands and the feet. It is your work, it is your love that has made this work endure. Bible reminds us, let us not grow weary in doing good deeds, for at the proper time, we will reap the harvest if we do not give up. Oran has not given up, and because of that, thousands of lives have changed. Thousands of lives have been lifted and transformed. So tonight, as we look back with gratitude and we look forward with hope, may we each carry this mission in our own way. May we serve more, may we give more, and we love more from the depths of our heart. Oran, may your next 25 years shine even brighter than it has before. Thank you, and may God bless you all. Օրանը օգնության ձեռք է մեկնում տարբեր տարիքի երեխաների եւ դեռահասների, ներառյալ նրանց, որոնք ունեն հատուկ Ես Մանուկ Թարաթյանն եմ։ Եվ եկեք նայեք Մանուկի ապրում եմ կենտրոնում, սովորել եմ Չանցի դպրոցում 9 տարի, այդ ընթացքում հաջողեցի Օրան 7 տարեկանից։ Մեր հայրը ասաց, մի անգամ գնացինք ու տենց սիրեցինք Օրանը։ Հետո տիկինարները մամայս ընդունեց այնտեղ աշխատանքի ու մենք ընտանիքով հաջողեցինք Օրան։ Համայի մամբով օրը ասում է Օրանում կավագործություն եմ սովորել պետագործություն, շախմատ, այնտեղ ինձ բոլորը երազում էին հաղթեին, շաբաթը 6-ը տենց զբաղված էի Օրանում։ Առաջին աշխատավարձից ընդեղ եմ ստացել, փայտը սարքում ենք, հետո վաճառում ենք, հետո ավելի կորած հետ աշխատանքի մեջ, հիմա տանն եմ աշխատում։ Հետո էլի տիկինանին շնորհիվ թատրոն տեղը իմացա, ու հետո մանից սկսեցին ճանապարհները դեպի թատրոն, հետո շրջագայությունը, տարբեր տեղեր։ Օրանը իմ հետ մեծացել է և փոփոխություններ շատ կար։ Ես շատ եմ փոխվել, որտեղ ինձ թվում է Օրան չունի այսքան բանի չի հասնի, այդ հաստատ։ Օրանը եթե մարդ լիներ, թվում է շատ լավ ընկեր կլիներ, շատ, դեռ ավելի շատ, ուղղակի հարազատ մարդ։ Բարի երեկո, սիրելի օրանցիներ, ինչու չեմ ասում հյուրեր, որովհետև այստեղ այնքան ծանոթ, հարազատ դեմքեր եմ տեսնում, որ հասկանում եմ ոչ մի հյուր չունենք, բոլորը մերոնցական են, օրանցիներ են։ Ես Հերմինե Ստեփանյանն եմ, հաղորդավար, դերասանուհի և արդեն պատիվ ունեմ 20 տարի համարվելու Օրանի ընկերը։ Ես Օրանի բոլոր միջոցառումներին ներկա եմ եղել և կարող եմ ասել, որ սա ամենագեղեցիկներից մեկն է, իմ Օրանի ամենահրաշալի երեկոներից մեկն է։ Ինչու եմ ասում իմ, որովհետև իսկապես Օրանը իմն է և վստահ եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը իրավունք ունի ասելու իմ Օրան։ Եվ գիտեք, սա այն եզակի դեպքերից է, երբ մյուսը ասում է իմ, չես զգում խանդ, չես զգում այսպես սեփականատիրական որևէ բան, այլ հակառակը ուրախանում ես, որ որքան շատ մարդ է ասում իմ Օրան, այդքան ուրեմն բոլորիս հաղթանակն է։ Ես ուզում եմ շնորհակալություն ասել տիկին Արմինեին, պարոն Ռաֆիին, որ ես ունեցել եմ այդ պատիվը լինելու Օրանի ընկերը։ Շնորհակալ եմ։
25 տարիների ընթացքում Օրանի կողքին բազմաթիվ մարդիկ են եղել, բայց ես իմ պարտքն եմ համարում հիշել հատկապես կամավորներին, մարդկանց, ովքեր կամավորական հիմունքներով միշտ եղել են Օրանի կողքին, չեմ կարող չհիշել հատկապես ուսանողներին, եւ այսպիսով, մենք ուսանողներ ենք ունեցել հայ-ամերիկյան համալսարանից, ովքեր Օրանի կողքին են եղել միշտ, ինչպես նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների Դեմրճյան Մանուկյան դպրոցից, ունենք կամավորներ Ամերիկայի Միացյալ Նահանգների Peace Corporation-ից, Armenian Volunteer Corporation-ից եւ մեզ յուրաքանչյուր տարի կամավորում են Բոստոնի Ուորսթեր համալսարանի ուսանողները։ Իդեպ, նրանք այսօր այստեղ են, եկեք ծափահարենք, ձեռքով արեք, որ ձեզ տեսնենք, ուր եք, որտեղ են տիկին Արմենը նստած մեր կամավորները, կարող եք դուք տեսնում եք։ Այնտեղ են, շնորհակալ ենք, որ այստեղ եք։ Եվ ասեմ, որ նրանց հետ է նաև նրանց սիրելի ղեկավարը Ահարոն Սալուլիշը, շնորհավորում ենք ձեզ էլ Օրանի կողքին լինելու համար եւ շնորհակալ ենք այստեղ լինելու համար։ Մենք սերտորեն համագործակցում ենք Դիլիջանի միջազգային դպրոցի հետ եւ ուրախ ենք այսօր հյուրընկալելու տնօրեն Արմանսկիին։ Շնորհակալություն մեզ հետ լինելու համար միշտ ձեր ուսանողների հետ միասին։ Եվ իհարկե մեր կողքին են միշտ լինում անհատ ընտանիքներ, որոնք որևէ կազմակերպության անդամ չեն, որևէ կազմակերպություն չեն ներկայացնում, բայց ամբողջ ընտանիքով միշտ Օրանի կողքին են։ Եվ ձեր թույլտվությամբ հիմա կհնչեցնեմ մի ընտանիքի ազգանուն եւ կխնդրեմ նրանց բեմ բարձրանալ։ Եվ այսպիսով, ինչպես նաև պետք է ծափահարենք նրանց, որովհետև այս ընտանիքը Օրանի անբաժան մասնիկն է։ Սիրով այստեղ եմ հրավիրում Օրունչակչլների ընտանիքին։ Հերմինե եւ Սայա ջան, ձեր սիրելի գեղեցիկ ընտանիքի հետ կխնդրեմ բեմ բարձրանալ։ Մինչ բարձրանում են բեմ եւ կասեմ, որ Հերմինեն դեռ 15 տարեկանից կամավորական աշխատանքներ է կատարել Օրանում եւ հետո իհարկե ունեցել է մեծ դերակատարություն Ամերիկայի Միացյալ Նահանգների Օրանում եւ ղեկավարում է հենց նահանգների Օրանը եւ նրա սիրելի ամուսինը Սայաթը Լոս Անջելեսում Օրանի ռեսուրսների ապահովման գործով է զբաղված։ Ոնց է տրամադրությունը։ Ուրախ եք, որ այստեղ եք։ Մենք էլ ենք ուրախ, իսկ մյուս եղբայրիկը, քույրիկը հնդուկ ուրախ եք, մի հատ ասեք տեսնեմ։ Այո։ Քո անունը կասես ինձ։ Լալան է։ Լալան ես, դու ով ես։ Արմեն եմ։ Հրաշալի, դու։ Վահան։ Վահան, դու գեղեցկուհիս։ Մարալ։ Մարալը։ Հերմինե ջան, Սայա ջան, շնորհակալություն, որ այստեղ եք եւ ես գիտեմ երկար ճանապարհ եք կտրել եւ անցել, որ այստեղ լինեք եւ այսօր մեզ հետ կիսեք այս ուրախությունը։ Ինչն է պատճառը, որ այդ երկար ճանապարհը անցաք եւ եկաք։ Մենք միշտ կուզենք օգնել Օրանին եւ որոշեցինք 25-ամյակին համար երթանք Լոս Անջելես ամեն տարի Օրանի ընկերներով Ջաշներույթ fundraising ենք եւ ասենք այս տարի 25-րդն համար ամենից ընտանիքով ելել ենք Հայաստան կանք եւ as ներկան եղեք as ուրախ որով Բրավո, բրավո, ձեզ մշտապես ներկայության համար, անկախ նրանից հեռվում եք, թե այստեղ եք, միշտ մեր կողքին եք։ Հերմինե ջան, ձեր թույլտվությամբ Սայաթ ջան, կամ ձեր գեղեցկուհի տիկնոջ մոտ կանգնեմ։ Այստեղ շատ երիտասարդներ կան, իհարկե բոլորն են ներգրաված Օրանի կյանքին, բայց ես կուզենայի ձեր անձնական փորձից ելնելով, խոսեք ինչու է կարևոր կամավորությունը, հատկապես երբ խոսում ենք Օրանի նման մի հրաշք ընկերության մասին։ Կարևոր է, որտեղ մեր պարտականությունն է օգնել մեր հայրենիքը, եւ ես կուզեմ, որ երեխաները իմանան, որ մենք պետք է օգնենք մեր հայրենիքը, մեր Օրանը եւ մեր հայ ժողովուրդը։ Բրավո, շնորհակալություն, շնորհակալություն։ Մարալ, մի հատ ինձ ասա տեսնեմ, դու մոտավորապես պատկերացնում ես մայրիկն ու հայրիկը ինչ են անում Օրանում կամ Օրանի համար։ Իմ մայրիկը ու
հայրիկը volunteer են անում շատ ու շատ են ուզում, որ պստիկները օրանի մեջ, որ լավ ապակա ու ունենան։ Իսկ դու օրինակ հեսա, որ մի քիչ էլ մեծանաս, դու էլ ես պատրաստ կամավորություն անելու։ Ես արդեն 3 տարի եմ կամավորել օրանին։ Այ քեզ բան, 3 տարի ինչ ես արել, Մարան ջան, մի հատ պատմի։ Ես օգնում եմ օրանին, երբ Լոս Անջելեսի մեջ գալեներ են անում։ Բրավո, բրավո Մարալին, ծագուկ, մի հատ արի տեսնեմ ես ինչ գեղեցիկ զգեստ ունես դու, գալա, արի էլ մոտս, արի։ Դու Հայաստանում քանի անգամ ես եղել, շատ ես եղել, քանի? 2 անգամ արդեն եղել ես, իսկ գնացել ես օրան հանդիպել ես քո նման փոքրիկների հետ։ Այո։ Ընկերներ ունես օրանից։ Այո։ Իսկ կարող ես հիշել քո ընկերների անունները օրանից։ Չես հիշում։ Ոչինչ։ Ես վստահ եմ, որ նրանք հետո տեսնելու են քո լուսանկարները ու ասեն, «Ոյ, մեր ընկերուհին է»։ Շնորհակալություն, որ դու եկել ես մայրիկի եւ հայրիկի հետ, եւ մեր սիրելի տղաներն էլ կարծում եմ, որ նրանք էլ բազմաթիվ անգամներ եղել են, չէ՞ օրանում։ Օրանում եղել եք։ Այո, ոչ։ Չեք եղել, կգնաս, չէ՞, խոստանում ես, որ կգնաս օրան։ Գիտեք, չէ, օրանը ամեն տարի հրաշալի միջոցառումներ է կազմակերպում։ Հունիսի 1-ը առջևում է, մենք հիշում ենք եւ իհարկե գիտենք, որ լավ բան է տեղի ունենալու հունիսի 1-ին։ Սիրելիներս, անչափ շնորհակալություն մեզ միանալու համար։ Ես առաջարկում եմ զբաղեցնեք սեղանի շուրջ ձեր տեղերը։ Փոքրիկներին կարող եք ուղեկցել, որ փափուկ հարմար նստեն եւ չհոգնեն երեկոյի ընթացքում։ Իսկ մենք իհարկե շարունակելու ենք մեր երեկոն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն օրանի կամավորների բոլոր սերունդներին, մեկ անգամ եւս բարձր ծափահարենք նրանց։ Ես 20-25 տարի առաջ հիշում եմ Հերմինեի կամավորությունը եւ հիմա ինձ համար մեծ բացահայտում էր, որ նույն գործը շարունակում է նաեւ իր գեղեցկուհի դուստրը։ Շնորհակալություն մեր բոլոր կամավորներին։ Շնորհակալություն, երեկոն շարունակվում է եւ այս պահին բեմ ենք հրավիրում օրանի տնօրենների խորհրդի անդամներ Նինա Հովնանյանին եւ Էլինա Մարգարյանին։ Խնդրեմ։ Բարի երեկո, իրականում էմոցիաներով շատ լի երեկո է, ես Էլինան եմ, օրանի տնօրենների խորհրդի անդամ եւ իմ համար դա շատ մեծ պատիվ է։ Ներկայացնում եմ Coca-Cola ընկերությունը Հայաստանում եւ հենց առաջի օրվանից օրանի հետ ենք։ Եվ այսօր իրականում ցանկանում եմ շնորհակալություն հայտնեմ, որ օրանը ծառայել է 40 տարի եւ իրականացրել է այս ազնանվեր եւ շատ կարևոր աշխատանքը։ Ես հիշում եմ, երբ որ առաջի անգամ իրականում մեր գործընկերներ հետ գնացինք օրան եւ դպրոցի դասեր ենք պատրաստում երեխաների հետ, այնքան իրականում էմոցիաներ կար այդ օրը, առաջի անգամ հասկանալով, թե ինչ ազնանվեր գործ է, ինչքան կարևոր է, որ մենք այդ հնարավորությունն ունենք եւ շնորհակալություն եւս Արմինե, շնորհակալություն եմ հայտնում բոլորին, քանի որ սա իրականում երևի թե ամենակարևոր աշխատանքն է, ինչ որ մենք պիտի կատարենք մեր երեխաների համար։ I was asked to speak in English. I'm Nina Hovnanian, and together with my family, okay. We've been with Oran, my family and I have been with Oran since the first day, and it was really a no-brainer.
The mission of Armina and Rafi should be the mission of every Armenian. And my dream is that in 25 years there will need to be another Oran. They fill the needs of all the people who are for the needy, and they do a great job. I'm a board member, and you might want to know what the board members do. We're the queen bee, Armina's little worker bees, and we make all the magic happen and help her make all the honey. So, Elena, you're up. Իրականում ունենք շատ անձնանվեր մարդկանց, այստեղ տնօրենների խորհուրդն է, ես կխնդրեի, որպեսզի ոտքի կանգնեին Օրանի տնօրենի խորհրդի անդամները։ Շնորհակալություն։ And I would like to invite the current board members, Ara Krikorian from the UK with his lovely wife, Nikki. Please join us. Dennis Laus, General Manager of the Armenia Marriott Hotel, and Irina Seylanyan to join us at the table. Կխնդրեի կանգնել ոտքի նաև Օրանի վարչության նախկին անդամներին, Վիկտոր Ասլանյան, Արամ Հարությունյան, Արևշատ Մելիքսեցյան, Վահե Քեժգերյան, Արշավիկ Բաբուկչյան, Միմի Զարության, և իհարկե Հակ Հովիվյան, ով կառուցել է Օրանի Գրիգոր և Աննա Գրիգորյանների կենտրոնը Վանաձորում։ Շնորհակալություն։ Մեր տնօրենների խորհրդի անդամներ։ Ընտրում ենք, հրավիրում ենք բեմ։ Մի փոքր բան ասեմ ես, իրենց խոսքը սիրում ասեմ։ Կխնդրեի երկու բառ, ինչպես եք դուք պատկերացնում Օրանը հիմա և 25 տարին հետո։ Բյանքերեն խոսեի, բայց ես Հայաստան եմ, ես հայեն պետք է հայերենով սկսեցի։ Շատ ուրախ եմ ու շատ հբարդ եմ, որ այսօր խոսեմ ձեզի հետ, որ Օրանի 25 տարի դարձը դոնը ձեզի հետ ունենք դոնել։ Շատ շնորհակալ եմ, որ ինձ ամեն մարդ որ կոգնե Օրանը ինձ սիրտս գտի, և միշտ իմ մեծ մորս անունը Մարին, անունը գիշեր, որ երկու աղջիկները Չարտի մեջ գործնեցի, երբ որ ես հոս եկա առաջին անգամ 2003-ին կամավոր էի և սի որ ասիկա իրենց հիշատակին համար իմ տանտիկներս որ բնացի հանդիպեցա, իրենց համար ուզեի աշխարհին կամավոր և ետքեն քանի տարի վերջը board member եղա և Վանաձորին շենքին հետ աշխարհեցա և երբ որ ամեն project management-ը և Վանաձոր center-ը երբ որ լրացա շատ ամեն մարդ շատ ուրախ էր և ես իմ մեծ մորս Մարին հիշատակը հիշեցի և որ բացի։ Բարի երեկո, նախ և առաջ շնորհավորում եմ Օրանին և մեզ բոլորիս, Օրանի 25-ամյակի կապակցությամբ Անհավատալի է իրականում, որ Օրանն է արդեն 25 տարեկան է, որտեղ այս բոլոր տարիները անցել են մի ակնթարթի նման, բայց միաժամանակ հասկանում ես ինչքան երկար ճանապարհ է անցել։ Օրանը քանի որ հազարավոր մարդկանց, երեխաների, ընտանիքների կյանքում մեծ փոփոխություն է իրականացրել։ Ցանկությունս իրականում միակն է Օրանի համար, նախ եւ առաջ իհարկե որ երկար տարիներ լինի Օրանը, բարգավաճի և Օրանում միշտ տիրի սեր, ինչպես հիմա է, բայց ես կուզենամ, որ Օրանը միգուցե վերափոխվի մի մշակութային կենտրոնի միգուցե, այսինքն մենք չունենանք կարիքավոր երեխաներ և Օրան ուղղակի այցելեն մեր երիտասարդները, երջանիկ երիտասարդներ,
որոնք կուսանեն մեր պատմությունը, ավանդույթները եւ կտարածեն այն։ Շատ շնորհակալ եմ ձեր աշխատանքին։ Couple words, your wishes for Oran in the next. I've been asked to do it in English. I'm happy with it, actually. Bareses Bororin. So it's a great testimony. I mean, tonight we have been seeing that for the last 25 years, Oran has been spreading smiles and knowledge among thousands of people. So as a birthday wish for all of us, I think that's the only thing that we can wish is to continue doing the same good things with more smiles and even more knowledge to make the difference for Armenian peoples. Good evening, everyone. I'm Larissa Hovhannissian. I'm the daughter-in-law of Armina and Rafi. I'm also the founder of Teach for Armenia, an educational foundation that works with hundreds of schools across Armenia and has always had the privilege, because of family connections, first and foremost, to work with the children of Oran. Our students and the children of Oran have done incredible projects together over the years, have done meaningful work, and the purpose has always been to connect our children to our homeland, to ensure that they see the beauty of our country and work together to make it prosper. The media has been a very big part of Oran's support over the years, and I actually have the privilege and honor of interviewing two very important people who come from the media world, Ani Hovhannissian Kevorkian and Katia Lopez Hodoyan. Please. Անի, հիմա հայրեն մի քիչ կխոսեմ, դուք վավերագրական ֆիլմերի հեղինակն եք, շատ ֆիլմեր եք կարևոր ստեղծել ձեր կյանքի ընթացքում, նաև գիտենք 3 ապրիլի 24-ն էր շատ կարևոր օր էր մեզ համար և Հայաստանում կարողացանք դիտել նաև ձեր ֆիլմը «Թաքնված կարթեզը», դուք մեր ընտանիքի ինչպես ասեմ, պատմության անընդհատ դուք արձագանքում եք և վերցնում եք և ստեղծում եք մեր ընտանիքի պատմությունները, Օրանի պատմությունները, մեր հայրենիքի պատմությունները, ուզում եմ հասկանալ ինչու է դա ձեզ համար կարևոր։ Որտեղ բոլորիս կպատկանի և չեք երևակայել բոլորը դա։ Ինչքան ուրախ եմ, հպարտ եմ մեր Օրան ընտանիքին պատկանելու, մաս կազմելու և միասին հոսելու այսօր և ամեն անգամ, որ Հայաստան գուքամ, երբ որ Օրանի թներեն գմտնամ, սրտանց գսեմ, անգլերեն գսեն it's my happy place, իմ ուրախ տեղս է, իմ դունս է, որտև այս խելացի Քեղեցի քաչ երեխաներուն բայզար երեսները կտեսնեմ, իրենց շվիդները կտեսնեմ, իրենց պատմությունները կլսեմ, իրենց հաջողությունները կտեսնեմ և այնքան սիրով այս պատմությունները հետո կտանին և կփոխանցեմ մեր սպյունքը հայերուն, անոնքալ կլծնին, ավելի զորավոր կլա իրենց կապը մեր ժողովրդի հետ և Օրանի հետ և ուզեմ ասել, որ Arminen ես այսօր հարցուցի Arminen որ ժպիտով նաև կաշխատի քիշեր ցերեկ, բայց աշխատանք չէ, իրեն կյանքի նվիրումն է և դա ամեն անգամ որ Լոս Անջելես իրեն տեսնեն և հոս իրեն տեսնեն Օրանի հետ զբաղված է և այսօր իրեն հարցուցի Arminen Օրանը քեզի համար ինչ է և ըսավ իմ զավակս է
Arminen Rafin Hin Zabadani, Toiletneri, Oranların Zabadne. Rafi Armine Yesagozem says Ishnagout in Wine, said Gianki Nadirman Hamar. You've met Gian Carolina Tsinabu, you've met Baizar, Yerechameru, Giankere, Haristatsnalu, Yev Abakardaru. Uramen Getzek, Oran Getzek, Yerechamer Getzek, Endanik Ner, Endanik, Mer Hayreniki, Buisa. Shrabat Avatar, Shrabat. Katya, you're a half Armenian like me. Your mother is Armenian, but you grew up in the US and in Mexico. And today as a journalist, you travel around the world and you tell incredible stories. And of all the organizations that you could have supported, you choose to support Oran and commit your time and resources to this organization. We know that there is a room named after your grandfather, who's a very important person to you. What created and just sparked this incredible connection that you have with Oran? Well, it definitely is an honor to be here, especially in Yerevan. And more than anything, as part of the Armenian diaspora, I grew up hearing stories about loss and stories about struggle. But from that, I also heard many stories about power, stories about perseverance, stories about community, and stories about generosity. When I visited Oran last year, I saw all those qualities, all those pillars playing out in real time in the lives of many children. It reminded me of the life of my grandfather. It reminded me of his legacy and his values, Alexianos Hodoyana Tamian. And with that, I thought it was a good way to honor his life and also the next generations of Armenian. Thank you so much for sharing that story. I know that you're here together with your husband, Christian Lindner. And you know, it's really because of people like you that Oran gets to continue the work that it does, the very important work that it does, that it has done for 25 years in Armenia and for the children of Artsakh also. My big wish for all of us here and for Oran is that this support always continues and that we are always surrounded by amazing friends like you. Thank you. Thank you very much. Ես Մարիթա Միքայելյանն եմ, տեղափոխվել ենք Արցախի Քարվաճառից։ Երեք տոն ենք փորձել Քարվաճառում։ 11 հոգով եկել ենք, այստեղ հիմա դառել ենք 14 հոգի։ Այստեղ բազմացել են ընտանիքս, ու ընդ որում բոլորս միասին ենք բնակվում։ Նույն տան մեջ, նույն տանիքի տակ, Վեդի քաղաք։ Ամուսինս թոշակառով, երկրորդ կարգի հաշվանդամ, 3 պատերազմի մասնակից։ Որ նոր տեղափոխվել ենք, խուսափում ենք, որ մարդիկ մեզ ինչ-որ օգնություն ցուցաբերեն, որտեղ ստեղծող մարդիկ ենք եղել, հետո հասկացանք, որ տարբերակ չկա ուրիշ։ Հենց մենակ հաց է, 14 հոգու համար, որ հաց ենք առնում, բավականին խնդիր է։ Իմացել ենք Օրանի տեղը, Փարքաստու առաջին իսկ օրվանից մարդիկ մեր կողքը կանգնել են, սննդի տեսքով, հիգիենիկ պարագաների հագուստի տեսքով, միշտ զանգահարել են, որ համեցեք, օգտվեք, տարեք ձեր երեխեքին։ Ու այդպես դարձել ենք հարազատ մարդիկ։ Կարծես ես արդեն իրենց Օրանի անդամը լինեմ, ընտանիքի անդամ։ Ծրագիր ունեն իրենք, որ ուսուցանում էին մարդկանց։ Փորձեցի խմորեղեներ սկսեցի թխել, վաճառել, ու ընդ որում լավ ստացվում էր մոտով, բայց չունեմ, տարբերակ չունեի։ Ոչ մթերքի տարբերակ ունեի գնելու, ոչ շարքավորումներ ունեի, ու օգնեցին ինձ։
բառարանով են օգնել, ամենակարևոր անհրաժեշտ գործիքներով օգնել են։ Այն անհնարինը հնարին են դարձրել մարդկանց համար։ Երազանքը փոքրիկ հացաբուլ գեղանի արտադրամաս հիմնեմ, կարողանամ ընտանիքիս բարեկեցությունը ապահովել։ Ուզում շնորհակալություն ասեմ, շնորհակալություն հայտնեմ իրենց, որ նորից եմ ասում հարազատ մարդու պես կողնել են մեր կողքը, ես այսօր միակ իրենց կազմակերպությունն է, որ չգիտեմ, հույսը չեմ կոտրում իրենցից։ Արցախցի հայրենացուհուն ոտքի կանգնել, գիտեմ, որ եկել է շատ հեռու տեղից, շնորհակալություն։ Ծափահարենք արցախցի մեր բոլոր քույրերին ու եղբայրներին, որոնք այդ ծանր լարվածից հետո ուժ են գտել իրենց մեջ ոտքի կանգնելու, շարունակելու, առաջ շարժվելու եւ հույս հայտնենք, որ մենք կտեսնենք դրանց վերադարձը հայրենի բնօրան։ Շնորհակալություն բոլորին, ավելի ջերմ ծափահարեք արցախցիներին։ Սիրելի բարեկամներ, արդեն տեսաք, որ Օրանը 25 տարվա իր ճանապարհին բազմաթիվ ուղեկիցներ է ունեցել, բազմաթիվ ընտանիքներ են միավորվել Օրանի կարևոր առաքելության շուրջ։ Եվ այդ ընտանիքներից մեկի մասին եմ հիմա ուզում պատմել, Մարկոսյանների ընտանիքի, նրանք 25 տարի շարունակ ֆինանսական աջակցությունից բացի հոգացել են Օրանի տպագրական բոլոր ծախսերը։ Մեր հարգանքի տուրքը մատուցենք մեր լավ բարեկամ Վրեժ Մարկոսյանին, բարի հիշատակ նրան։ Նրա գործը այսօր էլ շարունակում է ընտանիքը, խնդրում եմ տիկին Անահիտ Մարկոսյանին ոտքի կանգնել, ջերմ ծափերով ողջունենք տիկին Անահիտին, որ այս երեկո նա մեզ հետ է։ Շնորհակալություն այն ամենի համար, ինչ արել եք եւ ինչ դեռ շարունակելու եք անել։ Եվս մեկ ընտանիքի մասին եմ ուզում հիշենք, Ասլանյանները Օրանի երեխաների ու տարեցների հանդեպ շատ առատաձեռն են եղել կազմակերպության հիմնադրման առաջին օրվանից, իսկ ընտանիքի դուստրը Սեզան նաեւ կամավոր է եղել Օրանում։ Ռիտա եւ Սեզա Ասլանյաններին նույնպես խնդրում եմ ոտքի կանգնել, ծափահարենք նրանց Օրանի մեծ ընտանիքի շատ ջերմ անդամներին, շնորհակալություն բոլորի ձեր հավատարմության, ձեր նվիրվածության համար։ Շնորհակալություն Արտակ, ես ուզում եմ եւս մեկ այլ ընտանիքի ներկայացնել, նկարիչ Արթուր Սարգսյանը Օրանի կողքին է ամենասկզբից։ Յուրաքանչյուր տարի Օրանի դրամահավաք ճաշի համար նա նվիրում է իր նկարներից մեկը։ Արթուրի որդին Վահանը կոմպոզիտոր է, որն ավարտել է HMDK Institute and Royal Academy of Music in London եւ շատ է աջակցում Օրանի երեխաների ձայնագրությունների, երաժշտական տեսահոլովակների նկարահանման հարցերում։ Խնդրեմ, ձեզ հրավիրում ենք բեմ։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Դուք ինչպես սկսեցիք մտերմանալ Օրանի հետ, ամեն մեկը Օրանի իր ջերմ պատմությունը ունի։
Բարձես, անձամբ ես հայրիկս միշտ Տիկին Արմենի հետ մասնակցել է նաև fundraising-ների ժամանակ նկարներ նվիրատում։ Անձամբ ես Տիկին Արմենին գիտեմ որպես ես ուզում ավելի շատ ասել ինչ սրտովս գալիս է, ինչ կուզենայի ես բեմից ասել, ճիշտ ասած մի քիչ թեքելով սցենարը ձեր։ Ուզում եմ ասել, որ եթե նայում ես 25 թիվը և տեսնես մի պրոյեկտ կամ կամպանիա, որը 25 տարի տեղի է ունեցել, միակ բանը, որ կարող ես ասել, որ դա հաջող ռազմագիտություն է, իմանալով Տիկին Արմինեին և թե իր խարակտերը, թե ինչպիսի ինքը ինչպիսի մեծ սիրտ ունի և ուղղակի ինքը այդպես է, երբ որ առավոտը զարթնում է իր ամբողջ օր անցնում է մարդկանց օգնելով և ուղղակի մեծ սիրտ տալով այս աշխարհին, ուղղակի ուրիշ մասնագիտություն կամ ուրիշ բանում ես իրան չէի պատկերացնում, քանց որ ինքը հենց սա կաներ ու այսպիսի հաջողության կհաստատ, այդ կուզենայի ասեի ձեզ համար։ Վահան սրտի մասնակետ Արմինեին ևս մեկ անգամ ծափահարել, սեղանի շուրջ նստել։ Օրանին միշտ աջակցում և շարունակելու են աջակցել նաև բազմաթիվ հայտնիներ, ինչպես ընդունված է ասել, իրենց գործում հաջողության հասած, հաջողակ, պրոֆեսիոնալ, ուժեղ մարդկանց, շատ գաղտնիքներ չբացեմ, դիտենք տեսանյութը։ Ես Օրանում շատ անգամներ եմ եղել և տեսել եմ, թե ինչ սիրո ու հոգատարության մեջ են այնտեղ գտնվում երեխաները։ Իսկ երեխաների համար հատկապես այդ տարիքում, մանկության ու պատանեկության տարիքում շատ կարևոր է այդ սերը։ Երբ ինձ հրավիրեցին մասնակցել Օրանի միջոցառմանը որպես հյուր, ես արդեն շատ անգամներ էի լսել Օրանի գործունեության մասին և մեծ սիրով համաձայնեցի, որովհետև շատ ուրախ էի լինելու այդ ամենի մի մասնիկը։ Ամենահուզիչ պահերից մեկը իմ համար, երբ հերթական անգամ գնում էի Օրան որպես հյուր, իմ մասին երգով ինձ դիմավորեցին երեխաները և իրենց այդ աչքերի փայլը, ուրախությունը, չգիտեմ, այնքան ես ամենաշատը հենց երեխաների ապրումներից ու զգացմունքներից եմ հուզվում, դրական էներգիան ինքը ամենուր, ամենտեղ փոխանցում է։ Այն բարի ու ազգանվեր գործը, որ անում է Օրանը, ես ցանկանում եմ հավերժություն և որ այն օրինակ լինի բոլորի համար, քանի որ մեր ազգը ու ժողովուրդը իրոք ունի բարության, սիրո, հոգատարության և միմյանց աջակցության կարիքը։ Եղել եմ Օրանում և գիտեմ ես զգում եմ, թե ինչ մթնոլորտ է տիրում այնտեղ։ Նույնիսկ ես երեխաներին առանձին և հիշում եմ, որ իրենք ձեռքի կատարած աշխատանքները ինձ նվիրել են և մինչև հիմա իմ տան մեջ ես այդ աշխատանքները պահում եմ։ Եվ ուրախությամբ եմ կարող եմ այդտեղ ես մտածեմ լավ գնամ չգնամ ինչ տարբերություն պիտի անի, բայց այս Օրանը, երբ որ ես նմանավանդ որ ճանաչում եմ Արմենի Ռաֆի Հովհաննիսյանին, որոնք իմ վաղեմի բարեկամներն են, իմ առաջին եկած օրվանից Լոս Անջելեսում, և այդ բարեկամությունը մինչև հիմա շարունակվում է։ Ես ուրախ եմ Օրանը կա և Ժորժյան պիտի մենք միայն ինձանից չի կամ Արմենիայից կամ Ռաֆայելից կապված չի, սա կապված է ժամանակ ձեզ հետ, մենք պետք է պահպանենք այս հասարակությունը հայրենիքի համար, մեր ժողովրդի համար և կարծում եմ, որ այս Օրանից երեխեք դիտեցան, որ պիտի պատիվ բերեն հայրենիքին, պիտի պատիվ բերեն հայրենիքին իրենց անզգորժունությամբ և ամեն ինչով ընդհանրապես։ Կրկին անգամ շնորհավորում եմ Օրանի 25-ին և ցանկանում բարգավաճում և հաջողություններ։ Ես կխնդրեմ Նազիկ Ավդալյանին բեմ բարձրանա, ասեմ, որ անցյալ տարի Նազիկը իր
կշռաքարերը, որ բարձրացնում է, նվիրեց Օրանին և $11,000 վաճառվեց Միացյալ Նահանգներում և այնքան արադաձևն է, որ ինքը իր երկու կշռաքարը բերեցից միակ կշռաքարերը, որ գործածել էր առաջի անգամ, որ իրեն հաղթանակ բերեց, ասեցիք նազիք կոմ է մի հատը քեզ պայի, որպես հիշատակ, այսպեսի գեղեցիկ և առած հատուկ Ողջունում եմ բոլորիդ։ Այսօր պարզապես ինչ-որ մի կազմակերպության տարեդաս չէ։ Սա միջավայր է, որտեղ տիրում է սերը, ջերմությունն ու հոգատարությունը, որտեղ երեխաների մանկությունը անցնում է մի միջավայրում, որը շատ կարևոր դեր է խաղալու հետագայում իրենց պատանեկության և արդեն հասունության տարիքում։ Ես Օրանում տեսել եմ մի միջավայր, որը ավելի ճիշտ կլինի ասել այսպես. այստեղ երեխաներին չեն լռեցնում, այստեղ լսում են, այստեղ չեն խղճում երեխաներին, այլ հարգում են, և ամենակարևորը, որ հնարավորություն են տալիս զարգանալու։ Տիկին Արմինե ջան, պարոն Հովհաննիսյան ջան, ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, շնորհակալություն այն գործի համար, որը անում եք։ Սա իրականում գործ չէ, սա առաքելություն է, որ տեսնում եմ, որ դուք ապրում եք դրանով։ Շնորհակալ եմ նաև, որ այս ամենի մի մասն եմ։ Շնորհակալություն նաև ձեզ։ Շնորհակալություն Նազիկ, բարձր ծափերով։ Այս պատմական բեմում Օրանի տոնական սեղանի շուրջ հավաքվեց մեր մեծ ու համերաշխ ընտանիքի մի փոքր մասը միայն։ Չկա այնպիսի մեծ սեղան, որի շուրջ կտեղավորվի Օրանի մեծ համերաշխ բարեսիրտ ընտանիքը ամբողջությամբ, որովհետև Օրանը ընտանիքի անդամ է համարում բոլոր նրանց, ովքեր Օրանի միջոցով թե առանց Օրանի օգնության ձեռք են մեկնում կարիքավոր մարդկանց։ Մեր ընտանիքի անդամներից մեկի մասին էլ հիշենք Էնի Ռոսի տնօրեն Արտաշես Լալազարյան, որի ընկերությունն է այսքան գեղեցկացրել մեր տոնական սեղանը։ Ծափահարենք Էնի Ռոսին։ Իդեպ տոնական այս երեկոյի ավարտից հետո Կներես, գիտես, քանի որ շատ ընտանեկան մթնոլորտ է, ես իսկապես չեմ կարող մի մարդ չհիշել պարոն Ալբերտ Բազեյանին, որովհետև ինքը քաղաքապետ էր, երբ որ ես սկսեցի Օրանը 25 տարի առաջ, և փոքրիկ հող էի գնել, և գնացի իր մոտ և ասեցի, մեկ այլ հող էլ ենք գնել և ուզում ենք միացնենք, ինչ-որ պետական հող կար մեջտեղը, և ինքը սիրով տվեց այդ հողը մեզ, և իսկապես պետք է հիշել իրեն այսօր, շատ շնորհակալ եմ պարոն Բազեյան։ Շնորհակալություն։ Ընտանիքը հավաքվեց այստեղ և ուզում եմ հիշեցնել, որ այս տոնական երեկոյի ավարտից հետո նախասրահում հյուրասիրություն է լինելու, բոլորիդ հրավիրում ենք։ We were delighted to spend this lovely evening with you to celebrate Oran and some of the amazing people who have ensured its continued success. The evening is not over yet. We invite you to the foyer to enjoy a glass of champagne as we toast to Oran and its bright future, which is certainly ensured with your continued support and faith. Getse Oran. Thank you. Եվ այսպես Հայաստանը մեզ տունն է, Երևանը մեզ տունն է, մյուս բոլոր մեզ փոքր քաղաքներ ու գյուղերը մեզ տունն է։ Իսկ տունը ամենաապահով վայրն է եւ յուրաքանչյուրիս համար։ Թող որ շուտ գային օրը, որ փողոցներում չլինեն անօթևան ու մուրացի երեխաներ, չլինեն կարիքավոր ծերեր, որ բոլոր երեխաները հնարավորություն ունենան լիարժեք կրթություն ստանալ, որ երիտասարդները կարողանան իրացնել իրենց ներուժը ու կառուցել լուսավոր ապագա։ Հայաստանը մեր տունն է, Երևանը մեր տունն է, Օրանը մեր տունն է։
Luca.